Սիրելի ներկաներ, chers invités, բարի եկաք այսօրվան մեր ժողովին։ Այսօր ուզեցինք միակ հրավիրել մեր գաղութի միություններու ներկայացուցիչները։ Nous avons aujourd'hui voulu inviter seulement les responsables des associations qui servent dans les Alpes-Maritimes et le Var au niveau culturel, humanitaire, culturel, éducatif, bienfaisance, sociale, et nous sommes extrêmement ravis de recevoir aujourd'hui Chadura Khentunelova Mermeche Baronzare Sinayan եւ իր պատվիրակությունը առաջին անգամ Côte d'Azurie, match. Pour la première fois, M. Sinayan, nous sommes très heureux, honorés de recevoir M. Zare Sinayan, au commissaire de la diaspora en Arménie, pour la première fois sur la Côte d'Azur. Ici, nous avons des représentants des associations, en commençant du Var, Saint-Raphaël, Fréjus, Cannes, Antibes, Nice, et ils sont impliqués depuis des années dans la vie associative. Առաջին անգամ այսօր Կոնտունիկ Բարոն Սինայանը այս մեր ընդունելության մեր շուրջը ունենք ներկայացուցիչներ միություններու Ֆրեժյուս Սեն-Ռաֆայել, որ Վարն է ակտեք, Մերինկովին է ակտեք, մինչև Կան, Անտիբ եւ այլն եւ Նիս բոլոր այս ուժը հայության այս ուրախություն ունենք ընդունելու Բարսամյան համալիրի մեջ։ On est très heureux de les recevoir au niveau du complexe Barsamien, toute cette potentiel de bénévoles qui servent au quotidien dans nos différentes villes. Բարսամյան համալիրը սարքված է 1988-ին, le complexe Barsamien a été construit a été inauguré en 1988, ça a duré 3 ans la construction, երեք տարի դեվեց շինարարությունը, իչմը իրիսեմ դժվար աշխատանքներ, որովհետև երբ որ երդասարտներ եկեղեցի միության Վարշության անդամ եղան 1981-82-ին, quand quelques membres du conseil d'administration étaient élus en 1982, des jeunes, dont certains sont ici, հարցուցինք նախկին Վարշության, որ ինչ ուզեցի գնել, բայց չկրսա գնել։ On leur a demandé qu'est-ce que vous avez voulu faire, que vous n'avez pas pu faire. Et ils nous ont dit, il y a ce terrain à côté qui appartient à une famille arménienne, Hovnayan Arsenyan, այս հողամասը որ Ճիշկովն է եկեղեցին եւ պատկանիր Hovnayan Arsenyan տարիքին, չգրսանք իրենք համոզել, որ հողամասը մեզի նվիրեն։ On n'a pas pu les convaincre pour qu'ils puissent faire une donation de ce terrain. Je peux vous assurer qu'on a travaillé pendant 2-3 ans. On a mis toutes les émotions au milieu, pour le émotionnel, mais certains. Բժիշկի դարիք, Հովնայան դանիքը, արուդներըրինք և այլն, ծերկերս եկածերինք, որ իրենց վստահություն շային. On a tout fait pour cette famille, pour qu'ils puissent vraiment faire une donation de ce complexe, de ce terrain plutôt. Et finalement, on a réussi. Et ici, nous avons vraiment l'honneur de recevoir aujourd'hui Muriel Hovnayan. Muriel, c'est Chinori grâce Muriel. C'est grâce à son grand-père que nous avons eu comme
donasyon söteren şunları giren vesairegin or derner ayız olmasın nöbires mezi yegeretsin jamanek uriş kıntirmına gel on avait un autre problème assez important il y avait un fonds de commerce ici garmek business mos o ramassi bırak garajın ayrılınca garaj oto hayır oto pandelu norokelu oto norokelu pan korzaran pamba yev asigaya Gıbatkane Hırya Megan'dan iki, Tubulon'dan iki, ça appartenait ce garage, ce hangar à une famille qui s'appelait famille Touboul. Et dans ce garage travaillait notre ami Samson Ozara. Samson, tout le monde te connaît. Samson Nouvelle bir bana aşkadan ki buju selo burada amenik zab Arjeguner Alans Tramuzelu et nous verrons biz ici derrière Samson il nous a offert son fonds de commerce du coup on n'a rien payé est-ce qu'il se peut hangar noroken Sinkiavaylan et que Daron Surpazanı Medişat Oknet et Monseigneur Daron nous a beaucoup aidé aussi pour récolter des fonds. Il connaissait les plus riches à travers la diaspora. Il avait un très bon carnet d'adresses. Il y a Garce Ertan, Batmoutian, Barsamian'ın que Zaotasen, Londonien. Nous avons connu la famille Barsamian de Londres. Ils avaient une résidence secondaire ici. Et ils ont dit, on est prêt à financer. Si Mek Padrsen, finançavorum anelu. Pais sin mek kuzen tıbrot. Ve kaparim meçi, zrakir meçi tıbrot çıkar. Tıbrot sana pamle var, kamuti bes pamutiye var, kamutu panak kotsek kevel, abran kıtınek meçi. Ils ont dit, la famille Barsamian, qui voulait obligatoirement la création d'une école. Nous, on n'a jamais créé d'école dans notre vie. Et comme j'ai dit, l'école, c'est pas quelque chose qu'on ouvre comme une boutique qu'on ferme avec de la marchandise dedans. C'est tout à fait autre chose. Et il faut tenir vraiment le niveau. Ayo aussi, ok, Tıbroz Kıpanı. Yev Hildan, digin Aydat'tan hikayen etmeyesin, Tıbroz'in araçın dönorenuin yaradı. Hildan oraya, böyle fotokopi gine gör, sefayına var, ayo. Yev Uta aşağı gördüm, on a commencé avec 8 élèves en septembre 1988. Et aujourd'hui, on a plus de 80 élèves. Aysoronik, Utsun Yerku, Utsunik, Devagan, Bokvi, Aşagertler. Yev Ntanur Nünadeni Magarta götürürüz şatkare oraya. Amena Garibarpan'ı Magarta götürürüz burada. Le plus important, c'est de garder le niveau de l'école. Gidek var Fransa'yı meç, Ammen tağamesi meç, Bedagan Tıbros dergan. Betke Bedagan Tıbrosi Magartagin Avasar, kam Aveli Betkedak, oraya kadar Ndaniklerden Hırgen Tıbrosu. Il faut être au moins au niveau des écoles publiques dans cette école. Et jusqu'à présent, Micha Vaisor, Chat Ndir, Magartago, Boucharaget Tıbrosu. Jusqu'à présent, ça continue d'une façon vraiment exemplaire au niveau le niveau de cette école. Avant que l'école soit créée, il y avait une autre école, l'école de mercredi. Mertebros Çesterzıvaz, Dignas Miyutyan, Varşutyan'da geliyor. Şöyle diyor ben, Miyorya Varjaran'ı gar. Miyorya Varjaran'ı garzem, gariye Odete Avindakide, amene yineren panı Nadia Juel, aus garzem yev Odetek, gariye Richard Daga. Kani dariye kap, yegagisi indagi. Kani? Ayo, yotan sunuyor yeku dariye araç. Il y a 72 ans, ils avaient créé. Ah, pardon, Hazar, 1972, Hazar yotan sunuyor ki.
եղել հիմնվեր է մի օրյա վարժարանը, որ եկեղեցին տակը փոքր սրահ ունի, օշական սրահ, հիմնված է եւ անգե սկսյալ այսօր Բարսամյան վարժարանի մեջ է իրենք դասավանդությունները մեկ որովհետև Բարսամյան վարժարանը մենակ մանկաբարձ եւ նախագահարան է Դիգնաց Միրոպյան շորեքշաբթի օրվան միօրյա վարժարանը մեզերու է դասավանդություն ունեն եւ շատ լավ արդյունք կառնեն բոլորն սիրահարժան ունենալու աշխատին դիգինները ողջում շոյական ենք ձեր աշխատանքին համար նույն ադենը en même temps le complexe Բարսամյան համալիրը ծառայեց զանազան դարբեր արիտներով le complexe Բարսամյան a servi pour beaucoup d'autres occasions depuis qu'il a été créé մենք passում է եղավ 15 մայիս 1988-ին l'inauguration a eu le 15 mai 1988 à l'époque Jacques Médecin maire de Nice ժամանակի Նիսիկա կապիտիգում են 7 դեկտեմբեր 88-ը երկրաշարժը կուտլիս ինկավ Հայաստանի և Բարսամյան համալիրը եղավ մեկ գետրոն բոլոր միակայության չէ բոլոր ժողովրդին համար միացնել օգնությունը ժողվել և աստեղեն ավրանքները խրգել և այլն Հայաստան Ça a été un centre d'intérêt extrêmement important après le grand tremblement de terre du 7 décembre 1988 en Arménie. Et le complexe Barsamyan a servi à cette époque un centre vraiment stratégique de réunion pour les, pas uniquement pour les Arméniens, pour tous les Niçois, parce que les Niçois ils sont vraiment beaucoup impliqués. Բոլոր նիսի ժողովուրդը ոտքի է լավ չեր դեսված ասանք մեծ աշխատանքը ժողովրդի կողմեն դարիները իվեր որքան եղավ Հայաստանի համար իրենց օգնությունը և երկրորդ ինքնատիրը ոսկե գնաց Հայաստան անադենը Սերգեն Սեգազին չափ ինչ պետք է չէին գիտերգոր բայց Սերգեն Սեգազը և այն օրերուն հիմնվեցավ Սոս Արմենիա Côte d'Azur միությունը À cette époque a été créée l'association SOS Arménie Côte d'Azur, dont aujourd'hui le président est Samson Özderat, Samson Iran Adrametne. Et SOS Arménie աշխատանքներուն մասին գխոսինք, բայց իրավեն շատ կարևոր աշխատանքներ եղավ։ Նույն ադենը առաջին հիմնադրամի առաջին ժողովոս եղավ հիմնական ժողովը աշխարհի վրա առաջին մի հիմնադրամը հոս հիմնվեցավ La première réunion du Fonds arménien à travers le monde a été créée ici, à Nice, le Fonds arménien. Oui? On va arriver. D'abord, je passe le fonds. Oui. Et au départ, il était question d'ouvrir un compte bancaire et de donner à des donateurs le numéro de compte, ils devaient transférer l'argent en Arménie. Սկիզբը այն կապար եկավ Հայաստանը, որ տրամադունի մի համար դանք ժողորդին, համարեն ժողորդը փողը խրգեն Հայաստան։ Մենք ասենք, որ Ֆրանսա հասկացիլար, ադերգայի կարդմյանը սկորզին կլուբներ, իպր փող վարշավետ, ներողություն, իպր վարշավետ, փող նահակը, շատ մտերի պարեգամիս է, շատ աշխատակներ միասին. On leur a dit que ce n'était pas possible de faire un compte pour un pays étranger, même si l'Arménie c'est un peu le pays de notre cœur, de transférer des fonds comme ça, etc. Et on a dit il faut créer une association loi 1901, peut-être qu'il y a une YouTube à Zainayur, Mek TV, Orekop, Fransa Image, et ընդրյալ անցեր Վարշուտյան մաս կազմեն և տրամ ավակ և այլն և ամբողջ աշխատանքի գիտեք կա և առաջին հիմնադիր ժողովը Նիսի մեջ եղած է
Fransայի եկեղեցիներու առաջին թեմական խորհրդի ժողովը, հիմնական ժողովը, նորեն նիսի մեջ եղավ, Բարսամյանը մեջ համադիր։ La première réunion du diocèse de l'Église apostolique arménienne de France a été créée aussi ici, au complexe Barsamian. Nous avons նույնադերում ունեցինք շատ պատվիրակություններ, վարչապետ, վերապար, եւ այլն, նախարարներ, եւ այլն։ Ամենակարևորները մեկ հատ գնամսել, on a aussi reçu beaucoup de ministres, de premiers ministres de l'époque et beaucoup d'officiels de l'Arménie aussi. Et l'un des projets les plus importants, ամենակարևոր ծրագիրները մեկ հատ գնամսել, որ 1996-1996-ին առաջին Սփյուռքահայ վարժարաններու համաժողովը, le premier congrès des écoles arméniennes de la diaspora. C'était un rêve, parce que nos écoles ont des graves problèmes. Մեր դպրոցներում ունի շատ մեծ խնդիրներ Սփյուռքի մեջ, եւ դասավանդության, մեթոդի, քիրկելու, ուսուցիչ գտնալու, տնօրեն գտնալու, le problème des livres, de l'enseignement, du modèle, de type d'enseignement, de trouver des nouvelles enseignants, directeurs, directrices, etc. On a organisé le premier congrès des écoles arméniennes de la diaspora le 7, 8, 9 juin 1916 à Nice, avec l'école Ornayan de New Jersey. New Jersey, Ornayan Tavotsi, Marchutan, Etmias. Vessamis Padrasutiun, եւ 50 դպրոց եկան հոս միացան եւ 3 օրվա ընթացքին եւ ժամանակի կառավարությունը ֆրանսական բեզի օգտակար եղավ ֆինանսավորում եւ այլն. À l'époque, le gouvernement de Alain Juppé, c'était premier ministre, je crois, qui nous a beaucoup aidés. Le gouvernement français, nous avons eu aussi des subventions, etc. Nous avons aussi eu beaucoup d'ouverture ce complexe au niveau des collectivités. On ne peut pas oublier la ville de Nice, sous Jacques Médecin. Le parvis, comme vous avez vu les voitures aujourd'hui, a été construit financé par la mairie de Nice. Այս հրապարակը որպես ակտիվ շարժը որոնները դրվեց քաղաքապետարանը ֆինանսավորում հրացե բադը եւ բանը կարգսեն կրոտյուր ճամփայի հետ եղած երկաթ բաները իրենք բաներին այս ճիշտ արժևեն կետ մգար փոքր կեդակ անդրեն շուրգան ստիդագեն եւ այլն լերները գայգող ճուրերը անգա փագեցին դրան որ բնան աստի շատ մեծ ֆինանս բաները à l'époque ils ont 250 000 francs ils ont fait la couverture du Mayen après la construction du complexe Barsamian, ça aussi c'était extrêmement important. La clôture du complexe aussi. Les meubles de l'école qu'on a eu dans les classes a été financé à l'époque par la mairie de Nice aussi. Ça date de cette époque. Hiver, 1988-ին եղած գարասիներն է երեխաներուն գործած գարասիներ այսօր 34 տարի գլխի դպրոցին նույն ընդհանուր ընդհանով ուժը ավելի շատ ֆրանսական մասը մեզ համար շատ կարևոր է մեկ կողմեն որտեղ պետք է ֆրանսական դպրոցներում ագարտակի հավասարότητα մեկ երկրորդը քաղաքացիության արժեքները բարձրացնելու աշխատանքը իբր ֆրանսացի, որտեղ եթե ինքնին ֆրանսացի չգսկար, քաղաքացի չգսկար, քաղաքի մեջ չեք գնար արդեն մագարտակ ունենալ կամ ապրիլ, անբեզի համար շատ կարևոր է, la citoyenneté, comme je vous avais expliqué, est extrêmement important au niveau de l'éducation dans l'école, c'est capital pour nous. En même temps, nous avons ici, Nikos Yegeresi,
որ քիչ առաջ այսեցիկ, եկեղեցի համար շատ դարիներով երկար աշխատանք եղած է Զարե Մարտիրոսյանը հոս Զարե երկար դարիներ ատենաբեդությունը հրած է Արամ Կարտուն վարամուր է Արամ Կարտուն ուսաներցի բայրը նորեն վարշության անդամ այսօր Ռիշարդ Ակորյանը ատենաբեդը ներգացն է հանգևերջը գուզեի հոս նիշել շատ կարևոր անցում մեզի համար Baron Hachik Yılmazyan, ici je voudrais préciser une personnalité extrêmement importante, Hachik Yılmazyan de Marseille, incă Yankı Năviraze, Hai Mșaguiti, Hai Yerkezovutian, il a offert sa vie pour la culture, la musique et la culture arménienne en général. Aujourd'hui, il est devenu une histoire. On est tous très contents. Aizorinka Nisetsi Şaturapenk, Toshaki Ertalov, bir adına. Haçikcan, abim artık 700 yaşında artık. Juliette Netmiyasin, Ergine, piyanoyu gevelin. Yankernin Năvirazen, մեր կապներում, մեր եկեղեցիին և մշակույթին։ Unique մեր մեջը, nous avons en même temps parmi nous des représentants de la ville de Fréjus Saint-Raphaël. Je voudrais préciser ici Alina Vartanyan, որ շատ մեծ Alina, շատ մեծ աշխատանք կրել, շատ մեծ աշխատանք կրել մարդասիրական օգնության Հայաստանի համար։ Ինչ վերջի արդեն ձեզի հետ կնա գարկ հարցումներ արձնել։ Hervé Zakarian, բժիշկ անիգայա Fréjus Saint-Raphaël։ Ունիկ մեր մեջը Իգնաց միության անդամները շակերի կնակ ոտքեդը։ Դպրոցի ծնողաց միության անդամները ետևն են, վերուստիկին են, գրնակ որդքերով բարեգործական միության ներկայացուցիչները Ալինա Nisi alors je vous explique aussi. Alors, les représentants de Fréjus Saint-Raphaël, nous avons eu l'Union des dames arméniennes de Nice, l'Union générale arménienne de bienfaisance, la jeunesse, jeunesse arménienne de la Côte d'Azur, représentée ici par Garo Martirosyan. Nice, Côte d'Azuri, երասարտներու միության անդամը, գարում նսեգոր որ կիչմը դարիքնիսարինք, բայց տևական երասարտ կմնան։ Արտակ Հակոբյանը մինադենը եկեղեցի գնկայր եղած է երկար դարիներ։ Ինչ աշխատանք ուլա, ինչ նորոգություն ուլա, Թուրսի, Բարդեսը, Այքին, եկեղեցի և դպրոցի միջև եղած բանը տուրը Արտակ Հակոբյան il a fait beaucoup de bénévolat et offert ses services pour la rénovation de l'église, la rénovation de clocher, la rénovation de l'école, etc. Beaucoup de contributions. Et je voudrais terminer, j'arrive, tout est prévu. Je voudrais terminer avec l'école Barsamian, le conseil d'administration de l'école Barsamian ici. Nous avons Pascal Juel, Pascal, Marinette, pour les marionnettes,
Ariatose, Merkan Sabaouin, trésorière de l'école d'Astana, Marinette. Nous avons Lena Jakian Guidotti, Lena. Yev, pour terminer, nous avons des représentants de la ville de Cannes, de la communauté arménienne de la ville de Cannes, Yasmine et Albert, Yasmine Alfieri, Tanya Ülken Nergazüşleri, Yergar Dariner, Vak Movsesyan, or yedevi bakbudi, or şu desem yere, Vak Movsesyan, il est toutes les associations, presque. Il est catalyseur. Et en même temps, nous adını Kuzey İşletmek Ansımı var Mesih Oz Kımyasını tanırlar. Il da badem. Orada Tıbrotsu Vodkiano, une personne qui est le catalyseur, qui réunit tout le monde. On peut dire directrice fondateur de l'école Barsamian. Hilda Badem, o ile Hilda. Çape Aveli aşkadan Ansnagan Ansnavrutyon ana kısaca Yev Zootyon Amenor. Beaucoup de sacrifices pour l'école, beaucoup de dons de soi. Et Hilda, elle fait un travail extraordinaire. Hilda Yergoren Batvirakutun Budvidika. Gırnak Hamet Kupadrastır. Mek Şapaden Barosinanyanı Bilka. Gareli Pamade. On dit Hilda, dans une semaine, il y a M. Sinayan qui arrive. Est-ce que vous pouvez organiser quelque chose? Et tout en sachant que l'école est fermée. On est en pleine vacances scolaires. Tıbrot Page, Arsagurti Meçek. Barun Sinayan Nerga Bilak Şapaduru, Şamışorsin Tıbrosyan Tesin. Kısan yere surat yaraka gırsak peren, orada mutsuna de normalde. Բայց ծերի ցերկեների գասամեն բանը բիդինը Կուզեի ոսնույն նույնպես նիշել մեր ընկերը քիչ մարսիլիացի է, բայց պիտի գնագարելի է որ նիս հաստատվիլ Ալեքսանդր Շիրինյան Ալեքսը մեր բոլոր համերգները հարսանիք, գունուկ եւ այլն շենսունով շատ ջանցված երկիչ, կոմպոզիտոր եւ violoniste. Violoniste, compositeur, chanteur, il est extraordinaire, c'est une miracle en même temps. Gilbert Morsank, Gilbert Astarı, Gilbert Mardoyan, Müşagütay Müyütyan, Yamar Eraz Aşkadanlıkları meçe pour le travail qui a été fait pour l'Arménie Hayastan Jamarakin tomographie scan çıkar. Tomographie scan çıkar. À l'époque, il n'y avait pas de scanner en Arménie. Pendant la guerre du Karabakh, les soldats ils venaient à Paris, quand ils étaient de passer le scanner, ils allaient à Paris pour le scanner. Paris pour qu'il y ait un scanner pour tomographie scan. Samson'u Kıdav Mekat Ivantanos'un Nissen tomographie scan pour chaque kit corsation. Samson il a trouvé un scanner qui était très peu utilisé. 30-40 personnes à l'époque, je voudrais ici me rappeler de Gaspar Kayacanian qui a fait un travail extraordinaire, président du conseil communautaire arménien de la Côte d'Azur, avec une équipe vraiment dévouée. Nous avons démonté le scanner de l'hôpital Saint-Roch, monté sur un camion. Samson et Gilbert Mardoyan, ils l'ont transporté, en fait conduit jusqu'en Arménie. Minchev Hayastan, Mekenayim Vra Panrin, Deraboresin, et Minchev Hayastan Dari. Gdornerov Yevarin Yevar, Tsuri.
այո, կարծեմ վերացուցի, նույն ադենոնիկոս մենք ֆրանսական համալսարանեն Հայաստանեն աշակերտներ, nous avons des élèves de l'Université française en Arménie ici présents, Պարսասիկ նարակներ, որ կեսան elles sont nos fiertés, մեր բարդությունն են իրեն, իրավեն շատ բարձր մակարդակի վրա, այս տարի չափեն ավելի նամասել, որովհետև քանի տարի է կարելի, 10 տարի է կուկան կար, un niveau d'éducation, maîtrise de français hors pair, on dirait qu'elles sont nées ici. Vraiment, moi j'en avais deux, Elena et Mariam, c'était vraiment un bonheur. Et on voudrait vraiment իրենց ստաջի վերջնական հանդեսը պիտի իլը, շպակտաբար գերտակ որպայտ ռեկտորն օսպիտի իլը, Bertrand Vénard, et conseil général de Méditerranée et Vaillant. Dimanche, il y aura une réception de fin de stage avec, pour l'UFAR, pour les élèves, organisée par le département des Alpes-Maritimes. Կուզեի շիշտել խոսքս լրացնելով Նիսի քաղաքապետարանի, քանի քաղաքապետարանի, conseil général, je voulais ici préciser les contributions de la mairie de Nice, mairie de Cannes, conseil général des Alpes-Maritimes, conseil départemental maintenant, dans tout ce travail qui est aujourd'hui fait par beaucoup de bénévoles. Chaque Siraoujar Odalov Ashkadov, Anserun Shurche, Gan, Քաղաքապետարությունները եւ Շրջանային խորհուրդը եւ դեղու կառավարությունը եւ այլն։ Կուզեի նույնադենը հիշել այս ընթացքին մենք կազմակերպեցինք այս ժողովը Conseil français arménien հետ միասին, որ Դանիել Գյուրջյանը այսօր մեզ չէ, բայց շաբաթ օրս պիտի գա ադենավետը խորհուրդ հայկական եւ ֆրանսական որ ons ներկայացնելով Արման Բնարբաշը եւ շատ հարգելի դիգինացեն, շատ շնորհակալ եմ ներկայության համար։ Ադենամե մարդկի ժեշն արդեն ներկայացնելու պիտի գա։ Այո։ Խոսքս լրացնել է առաջ պիտի ուզեի հրավիրել մեր շատ սիրելի իբադոսը Baron Samuel Dadayan, որ իր կյանքը նվիրած է այս աշխատանքի համար, գնամսել, շատ երկար տարիներու ծառայելով, Monsieur le consul d'Arménie à Marseille, servi aussi à Paris de longues années, Monsieur Samuel Dadayan, qui est ici, je voulais l'inviter, Ramesek Baron Dadayan. Pour vous présenter sa délégation, c'est une délégation qui d'autre mieux que lui pour le faire, faut Avilida Bernardel Kanté Baron Ladayane, Anoramar, Kanslem Foske, Baron Ladayane, Şuragale. Nüynadene, Kuzeyos Nüynadene Şuragale Piraitler, Baron Christophe Giraudouin, Darinere Ive. Մեզ աշխատանքն է եւ շատ մեծ յուրություններով մեզ անտեպ il fait un travail extraordinaire, notre photographe attitré, à demeure, իրեն հրասայինների, որտեղ անչափ գործ կարողների, ասարավոտ, ասի Քրիստոֆ քեզի պետք ունի, պետք է կաս, ասարավոտ հրասայինների, ուսավ Գրիգոր խնդիր չէ, ու կանգոր, ամեն բանը անչադեց մեզի եկավ, եւ մինչեւ շաբաթ օրը մեզի իլա, գիրագյորնա մեզի ելե, un travail extraordinaire. On ne peut pas oublier la communication. Nice Matin Terte, le journal Nice Matin, le quotidien Nice Matin, représenté ici par mademoiselle, venez s'il vous plaît.
Nous avons eu déjà le photographe qui est passé. Depuis quand vous êtes journaliste? Donc, je m'appelle Caroline Méric et je suis actuellement stagiaire à Nice Matin en études de journalisme et je suis très contente de couvrir votre meeting pour mon stage. Merci beaucoup. Πρέπει αμήν γρήγορα γμόρνακο κυρκόρα. Արվեցավ դեգանները, որ տեսնում եք աղջանները ելելով, տեսնում եք, որ 35 տարիից ավել ամեն օր շաբաթ կիրակի 1 ժամ առաջ, 2 ժամ առաջ, երբ որ պետք է կազմակերպել, ում որ կանչում է աչի ծախից, որ ասում է գեր ժամ առաջ, մի օր առաջ կազմակերպեցավ, այդ բոլորը իրակաշի վրա զգացել։ Je voulais remercier Kirkor, il a pu dire tout à l'heure, depuis 35 ans, tout ce qui s'est fait. Il a été le coordinateur, il a été le liant de tout ça. Et quand il vous dit qu'on a appelé le photographe un jour avant, on a préparé l'école une semaine avant, à peine 2 jours avant, tout ça, c'est lui le chef d'orchestre. Donc merci Kirkor. Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, պարոն Գրիգորը շատ մանրամասն և ջանասիրաբար ներկայացրեց ձեզ բոլորից ձեր հայրենանվեր գործը և մենք այսօր այս հիանալի կրթական օջախում հավաքվել ենք, որպեսզի հանդիպենք մեր վարչապետի կից Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սիմոնյանի հետ և իր հետ պատվիրակության անդամ կազմող Նիկոլա Դավիթյանը, որը խորհրդականն է, և Ամալիայի հետ, որը որ մամուլի և լրատվության վարչության պետն է։ Donc, je suis ravi d'être avec vous aujourd'hui. Donc, je vous présente la délégation, c'est Zahed Sinanian, haut commissaire aux affaires de diaspora de la République d'Arménie. Sa délégation, les membres, c'est Nicolas Davidjian, qui est conseiller de M. Sinanian, et Amalia, qui est chef de département de la média. Donc, on a arrêté այսօր հանդիպելով պարոն Սինանյանը ձեզ կլսի, ձեր հարցերին կպատասխանի և կներկայացնի այդ իր գործունեության կարևորագույն նկատառումները կապված Սփյուռքի հայության հետ։ Ես համեցեք պարոն Սինանյան, Շնորհակալություն, պարոն Եփաթոս, պարոն Գրիգոր, շնորհակալ եմ շատ։ Արման ջան, խնդրեմ Նիկոլա Դավիթյանը թող օգնի թարգմանելու հարցով, թե ինքը գիտի էլ այս թեման։ Ձեզ նախ ողջույն, բոլորիդ նորից, ում որ անձամբ չեմ բարևել, ներեցեք, բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ այսօր խոսել ձեզ հետ, հանդիպել ձեզ հետ, իսել մեր ծրագրերը ձեզ հետ։ Bonjour, je suis ravi d'être avec vous aujourd'hui. Եվ շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այսօր Բարսամյան մշակութային կենտրոնում և Je suis ravi de me trouver dans le centre Barsamian. Եվ նաև լսեցի այս ամենի ստեղծման նախապատվությունը, որովհետև շատ հաճախ մարդիկ գալիս են տեսնում են, մանավանդ Հայաստանից գալիս են տեսնում են, թե ինչ են ստեղծել սփյուռքահայերը և չեն պատկերացնում, թե դա ինչ ջանքերի, ինչ քրտինքի, ինչ ֆինանսների
շնորհիվ է ստեղծվում եւ J'ai écouté avec beaucoup d'attention l'histoire du centre, l'histoire de sa création, parce que c'est vrai que souvent les gens en Arménie voient tout ce qui existe en diaspora et ne s'imaginent pas tout l'effort, toute l'aventure qu'a représenté ces réalisations comme ce centre. Եվ շնորհիվ պարոն Գրիգորի հանգամանալից ներկայացմանը հիմա մենք էլ գիտենք, որ սրա մեջ են խաղացել եւ Պողնանյան ընտանիքը, եւ Պարսամյան ընտանիքը եւ պարոն Դեպիապանյանը հայել դերախաղում, բայց պարոն Օզարարատը, պարոն Արտակ Հակոբյան, ուզում ասել, եւ դուք բոլորը ձեր ամենօրյա այսպես աշխատանքով, ներկայությամբ À ce titre, il faut noter et souligner le rôle qu'a joué chacun d'entre vous. Il a mentionné la famille Aunanian, la famille Barsamian, le rôle de M. Azararat et le rôle de chacun d'entre vous. Ամեն մեկիդ գործունեությունը ներկայացվեց, ես ձեզ ամեն մեկիդ առանձին շնորհակալություն եմ հայտնում, քանի որ բոլորդ լծված եք հայապահպանման եւ համայնքի ամուր պահելու ծանր աշխատանքին։ Donc, M. Kirkor a présenté le rôle de chacun d'entre vous et le travail important que vous avez réalisé. Եվ հաջորդ օրերի ընթացքում թերևս ավելի լավ ծանոթանանք իրար, հուսամ, բայց մինչ այդ երևի սկսեմ խոսել Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի մասին։ Dans les jours qui viennent, nous aurons l'occasion de nous connaître mieux, mais en attendant, je voudrais vous présenter ce soir les principaux axes de travail du Haut-Commissariat à la diaspora. Ախ ինձ ներկայացնեմ, ես Զարեն եմ Սինանյան, Երևանում եմ ծնվել, բայց կյանքիս մեծ մասը 30 տարուց ավել անցկացրել եմ Միացյալ Նահանգներում։ Ինքս էլ սփյուռքահայի պապոս ասված մի ասա տենց, բայց հայրիկս էլ Հայաստանից դուրս է ծնվել, Բոլիս է ծնվել, հետո հայրենադարձվել է, կինն էլ է Ամերիկայում է ծնվել, հիմա ես իրան հայրենադարձել եմ։ Mon nom est, je vais commencer par me présenter, mon nom est Zaré Sinanian. Je suis moi-même de la diaspora, puisque je viens d'Amérique, de Los Angeles, et je suis né en Arménie, et mon père lui-même est né en diaspora. Donc, son père est né en Arménie, son père est né en diaspora, il est né en Arménie, il a grandi ensuite en diaspora, et sa femme elle-même est de diaspora. Armand, si j'oublie quelque chose, n'hésitez pas à me compléter. Եվ 4 նախնիներս էլ արևմտահայ են։ Ինչ եմ ուզում ասել, որ Սփյուռքը հասկանում եմ ոչ թե որպես զուտ Հայաստանից 4 Սփյուռքը սիրող մարդ, այլ ես Սփյուռքեն իմ կյանքը այսպես շահ կապված է եղել միշտ ու կմնա անկախ ամեն ինչից։ Donc pour moi, la diaspora, ça ne sont pas seulement des gens qui aiment l'Arménie, qui sont liés à l'Arménie, mais ce sont des gens que j'ai connus et fréquentés pendant toute ma vie. Գրասենյակի մասին։ Parlons du secrétariat, du Haut-Commissariat. Համոզված եմ, որ տեղյակ եք, որ 2008 թվականին ստեղծվել էր Սփյուռքի նախարարություն, որը գոյատևեց մինչև 2018 թվականի դեկտեմբերը կարծեմ։ Donc le ministère de la diaspora a été créé en 2008 et il a été transformé en Haut-Commissariat à la diaspora en 2018. Ça se nous dit 2018 թվականի վերջում որոշում կայացվեց Սփյուռքի նախարարություն վերափոխել եւ վերածել, ինչպես պարոն Հյուպատոսն ասաց, վարչապետին առընթեր Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի։ Donc c'est à la fin de l'année 2018 que donc, la décision a été prise de créer le Haut-Commissariat à la diaspora. 2019 թվականի հունիսից ես նշանակվեցի հանձնակատար եւ դրանից հետո աշխատել ենք ես եւ մեր թիմը աշխատել ենք տարբեր ծրագրերի մասին, որոնք կուզեմ ներկայացնել ձեզ։ Donc j'ai été nommé moi-même en juin 2019 au poste de
diaspora. Et c'est depuis cette date que je travaille à la mise en œuvre des différents programmes du Haut-Commissariat. Ասեմ, որ վերջին 2.5 տարին Հայաստանի պատմության երևի ամենադժվար տարիներն են եղել վերջին 100 տարիների ընթացքում։ Il faut dire que les 2 années et demie qui se sont écoulées depuis ont sans doute été les plus difficiles de l'histoire de l'Arménie au cours des 100 dernières années. Եվ ոչ միայն Հայաստանի համար, ընդհանրապես հայ ժողովրդի համար։ Եվ այդ 2 դժվար տարիները, 2.5 դժվար տարիները նաև ազդել են Սփյուռքի վրա անկասկած։ Et ce sont été des années difficiles non seulement pour l'Arménie, mais aussi pour la diaspora. Les difficultés ont eu un impact considérable en diaspora également. Այնուամենայնիվ մենք աշխատել ենք այդ ընթացքում եւ արել ենք այն առավելագույնը, ինչը հնարավոր էր անել մեր հնարավորություններով այս հանգամանքների տակ։ Donc cela étant dit, on a travaillé dur et aussi efficacement que possible, malgré les difficultés. Երիտասարդները ներս մտան, ասացի բարևեմ, որ չկաննեն։ Ինչ։ Ուրեմն, մենք աշխատում ենք հիմնականում 2 ուղղությամբ։ Nous travaillons principalement selon 2 axes. Առաջին ուղղությունը, որը այսպես բավական ընդարձակ գաղափար է, Հայաստանի եւ Սփյուռքի միջև համագործակցության եւ ինտեգրման մաքսիմալ աստիճանի հասնելու ուղղությունն է։ Le premier axe est la coopération et l'intégration maximale entre la diaspora et l'Arménie. Կարծում եմ մեր պրեզենտացիայի ընթացքում հասկանաք, թե ինչ ենք հասկանում մենք դա ասելով։ Excusez-moi. Donc là, vous verrez à quoi je fais référence dans la présentation. Ոստեն երբ որ 2 հայրեր չեն հասկանում, անգլերեն են խոսում։ Բարձվում են։ Երկրորդ ուղղությունը հայրենադարձությունն է։ Հայրենադարձություն եւ հայրենադարձության ենթակառուցվածքների ստեղծումը առաջին հերթին։ Le deuxième axe de travail concerne le rapatriement en Arménie et les infrastructures qu'on met en œuvre pour faciliter le rapatriement, donc des Arméniens de la diaspora. Սկսենք ուրեմն խոսել մեր ծրագրերի մասին։ On va commencer par parler de cette question. Մենք որպես գլխավոր հանձնակատարի գրասենյակ մեր այսպես նպատակները առաջ տանելու համար իրագործում ենք տարբեր ծրագրեր։ Donc pour mettre en œuvre les priorités dans le cadre de ces axes de travail, nous avons lancé différents programmes. Մեր ամենանոր, երևի ոչ ամենանոր, բայց նոր եւ ամենասիրված ծրագրերից մեկը Իգործ ծրագիրն է։ L'un de nos programmes, peut-être pas le plus neuf, mais en tout cas l'un des préférés, est le programme Igorz. Իգործի գաղափարը հետևյալն է։ Մենք Հայաստանում ունենք բարձրորակ մասնագետների կարիք, սակավություն, իսկ կառավարման համակարգի մեջ այդ կարիքը շատ ավելի ուժեղ է զգացվում։ Comme vous le savez, en Arménie, on a besoin, l'idée du programme est le suivant. En Arménie, il y a un besoin d'expertise et de savoir-faire, et ce besoin est particulièrement criant au sein du gouvernement, de l'administration. Իսկ Սփյուռքում ունենք շատ եւ շատ լավ մասնագետներ, որոնք պատրաստ են աշխատել հայրենիքում, պատրաստ են մանավանդ աշխատել կառավարման համակարգում, դրանով իսկ բերել Հայաստան ոչ միայն իրենց մասնագիտական կարողությունները, ոչ միայն իրենց հմտությունները, այլ նաև իրենց մշակույթը բերել եւ դրանով իսկ օգնել, օխել մեր քաղաքական համակարգը, քաղաքական մտածելակերպը եւ նաև կառավարման որակը։ En revanche, en diaspora, il y a
la diaspora constitue une ressource considérable en matière d'expertise et beaucoup de ces experts sont prêts à venir en Arménie. Et quand il dit que la diaspora est une ressource en matière d'expertise, c'est non seulement leur savoir-faire professionnel, mais leur culture du travail, leur culture professionnelle qu'ils ont à contribuer en Arménie. Ընտրեցինք ամերիկյան fellowship կամ անգլիական fellowship ֆորմատը ծրագրի եւ գաղափարը հետեւյալն է. 1 տարով հրավիրում ենք Սփյուռքից լավ մասնագետների, գտնում ենք ճիշտ գերատեսչությունը, նախարարությունը Հայաստանում, որը իրենց անհրաժեշտությունն ունի եւ նրանք 1 տարի աշխատում են կառավարման համակարգում համապատասխան նախարարություն։ Donc, pour mettre en œuvre le programme, nous avons choisi le système anglais ou américain du fellowship. Et donc, on met les experts sélectionnés à la disposition des différentes institutions gouvernementales pendant 1 an. 2020 թվականին չնայած COVID համավարակին, չնայած պատերազմին, 54 մասնագետներ Սփյուռքից եկան Հայաստան եւ միացան կառավարման համակարգին։ En 2020, malgré le Covid et malgré la guerre, 54 experts sont venus travailler donc, pour le gouvernement. Ընտրեցինք մարդկանց, որոնք ունեին շատ լավ կրթություն, ամերիկյան, եվրոպական, ռուսական, լավագույն համալսարաններից եւ նրանք ցեցին աշխատել կառավարությունում եւ աշխատեցին 1 տարի։ Nous avons choisi des gens qui avaient une formation de qualité, que ce soit en Amérique, en Europe, en Russie, et donc ils ont travaillé pour nous pendant 1 an. Այս տարվա անցյալներից է 21 թվականի սեպտեմբերին մեկնարկեց ծրագրի 2-րդ տարի եւ 2-րդ տարվա արդյունքում 48 մասնագետներ հիմա աշխատում են եւս 48 մասնագետներ միացել են կառավարությանը եւ աշխատում են 20-ից ավել տարբեր նախարարություններում եւ գերատեսչություններում։ Donc la deuxième promotion a commencé en septembre 2021 et 48 donc l'année dernière 48 professionnels de la diaspora sont venus travailler en Arménie dans une vingtaine d'institutions gouvernementales, donc ministères, agences, etc. Անցյալ տարվա մասնակիցներից 14-ը մնացել են կառավարությունում, այսինքն 1 տարին լրացավ, բայց նրանք չեն դուրս եկել կառավարման համակարգից, որովհետև այդ նախարարությունները իրենց կարիքն ու անհրաժեշտությունն ունեն եւ խնդրել են, որ մնան։ Մենք թել ենք ֆինանսավորում, որպեսզի կարողանանք նրանց եւս 1 տարով պահել։ Donc l'année dernière, sur ceux qui sont venus, sur les participants au programme e-Courts, un certain nombre sont restés, ont continué à travailler au service du gouvernement. Donc 14 d'entre eux. Այդ 14-ից 3-ը արդեն մշտապես դարձել են պետական ծառայողներ, տարբեր պաշտոններով, ներառյալ փոխնախարար, գերատեսչության ղեկավար։ Donc sur ces 14 personnes qui ont continué à travailler pour le gouvernement, 3 ont été nommés à des postes importants, comme vice-ministre, directeur. Եվ չնայած որ 21 թվականի ծրագիրը ընդամենը սեպտեմբերին է սկսվել, բայց արդեն այդ 48 մասնակիցներից 50 է գրված, բայց իրականում 48 է։ 48 մասնակիցներից մեկը նշանակվել է բարձր պաշտոնի Հայաստանի туриզմի կոմիտեի նախագահ։ Et bien que le programme de 2021, donc celui qui a commencé en 2021, soit toujours en cours, déjà l'un des participants au programme a été nommé à un poste important, c'est-à-dire directeur de l'agence de promotion du tourisme en Arménie. Այսինքն մեր գործականները ոչ միայն իրենց ամենօրյա աշխատանքն են տանում տարբեր գերատեսչությունում, այլ նաև իրենց շատ լավ դրսևորելով սկսում են զբաղեցնել բարձր պաշտոններ հայրենիքում։
non seulement ils réalisent leur travail avec compétence et efficacité, mais leur talent est souvent tel qu'ils sont nommés à des positions, voilà, ils sont promus à des positions de responsabilité importantes. D'ailleurs, j'ai dit directeur de l'agence de promotion du tourisme tout à l'heure, j'aurais dû dire directrice. Մեկ այլ ծրագիր, որը սկսեցինք անցյալ տարի, դա Սյուրքի երիտասարդ դեսպանների ծրագիրն է, որի նպատակը հետևյալն է։ Le deuxième programme qu'il faut mentionner est le programme des jeunes ambassadeurs de la diaspora, dont l'objectif est le suivant. Սփյուռքում տարբեր համայնքներում ամենտեղ կան երիտասարդներ, որոնք շատ ակտիվ են եւ սիրում են համայնքային աշխատանքը։ Dans la diaspora, dans chaque communauté, il y a des jeunes gens qui sont très actifs et qui se plaisent à servir la communauté, comme certains d'entre vous par exemple. Մենք ընտրում ենք մոտ 20-ից 25 նման երիտասարդներ, հրավիրում ենք իրենց Հայաստան, 2 շաբաթ իրենց հետ անցկացնում ենք շատ ինտենսիվ կրթական, մշակութային, քաղաքական, տնտեսական ծրագիր, այսինքն մենք իրենց ծանոթացնում ենք Հայաստանի այս բնակավարներին եւ իրենք վերադառնում են իրենց համայնքներ։ Donc nous avons invité en Arménie de 20 à 25 participants et nous leur avons fourni une formation dans les domaines culturels, dans l'éducation, la politique. Այսինքն այս մարդիկ արդեն անում են այս բանը, ինչ որ մենք ակնկալում ենք, որ իրենք անեն, պարզապես իրենց տալիս ենք ավելի խորը գիտելիքներ Հայաստանի մասին, որպեսզի ավելի լավ հասկանալով հայկական իրականությունը շարունակեն ակտիվ աշխատանքը համայնքներում։ Le but, c'est de leur donner une bonne connaissance de l'Arménie qui va nourrir ensuite le travail qu'ils vont continuer à réaliser une fois rentrés dans leur communauté. Միան պահանջը, որ մենք ունենք, որ իրենք եւս 1 տարի շարունակեն ակտիվ լինել համայնքում եւ ուրիշ բաներով զբաղվեն։ La seule exigence que nous avons à leur égard est que pendant 1 an après la formation, ils continuent à être actifs dans leur communauté. Մինչև մյուս սլայդը գնալը նաեւ ասեմ, որ 2 ծրագրերին էլ ակտիվորեն մասնակցում է ֆրանսահայ համայնքը։ Je voudrais préciser que dans ces 2 programmes que j'ai déjà cités, la communauté arménienne de France participe, donc les jeunes ambassadeurs et écoles. Մի ծրագիր, որը ստացել ենք նախարարությունից եւ պահել ենք, քանի որ լավ ծրագիր է, նախկին Արիտուն, իսկ հիմա կոչվում է Քայլ դեպի տուն ծրագիրն է։ Un programme, le 3e programme que je vais mentionner est un programme qui existait déjà du temps du ministère, donc avant 2018, du ministère de la diaspora avant 2018, et donc c'est un programme qui continue, mais qui porte maintenant un nom un peu différent. Avant c'était Aridoun, viens à la maison, maintenant c'est Kail Tebidoun, un pas vers la maison. Սա դպրոցական տարիքի երեխաների ճամբարային ծրագիրն է Հայաստանում, որով երեխաները ամբողջ Սփյուռքից գալիս են Հայաստան եւ ճամբարային պայմաններում իրենց տարեկիցների հետ ոչ միայն իրար հետ են ծանոթանում, իրար հետ ժամանակ են անցկացնում, այլ նաեւ ծանոթանում են ամբողջ Հայաստանին, քանի որ ծրագիրը հագեցած է եւ կրթական եւ ճանաչողական մշակութային բաժիններով։ Donc c'est un programme qui vise à rassembler en Arménie des adolescents venant de la diaspora pour essentiellement un camp d'été, mais un camp d'été qui va leur permettre de se découvrir les uns les autres et de découvrir l'Arménie, donc l'ensemble du pays. 2020 թվականին ծրագիրը չէինք կարող անցկացնել Հայաստանում, իրագործեցինք on-line, 300 երեխա մասնակցեց։ En 2020, nous n'avons pas pu rassembler les enfants à cause de l'épidémie, donc le programme a été réalisé en ligne. Եվ 21 թվականին մեկնարկեցինք նորից եւ անցկացրեցինք ծրագիրը 400 մասնակիցներով։ Mais en 2020, le programme a pu se réaliser donc avec 400 participants en Arménie, normalement. Այս տարի եւս անցկացնելու ենք ճամբարը, հետեւաբար խնդրում եմ անպայման նաեւ Իսի եւ Կանի եւ շրջակա քաղաքների համայնքներից էլ երեխաներին ուղարկեք անպայման եւ ասեմ, որ
մտադիր ենք մի փոքր բան ավելացնել ծրագրին։ Oui, donc le programme va être mis en œuvre à nouveau cette année et nous espérons que vos enfants se joindront au groupe. Առանց անգլերենի չէինք անել, չգիտեմ։ Մտածում ենք նաև ճամբար հրավիրել այս տարի մեր զոհված զինծառայողների երեխաներին, այսով հնարավորություն տանք նաև կենտրոնական տրավմա տարած երեխաները առաջվեն սփյուռքի երեխաների հետ, սփյուռքի երեխաները տեսնեն ինչ որ մեր հերոսներն էլ իրական երեխաներ ունեն, ընտանիքներ ունեն եւ մեր հերոսների երեխաներն էլ տեսնեն, որ իրենք շատ քույրեր եւ եղբայրներ ունեն Սփյուռքում, կարծում ենք, որ դա կարող է շատ դրական ազդեցություն ունենալ բոլորի համար։ Et cette année, une modification que nous allons apporter au programme et que nous allons y incorporer des enfants de victimes du conflit, c'est-à-dire des enfants de pères morts, donc même morts pendant la guerre. Comment? En français, c'est pupilles. D'accord, mais bref, ces enfants donc, qui ont été durement affectés par la guerre vont participer au camp et nous comptons que la fréquentation de leurs condisciples de la diaspora leur fera du bien psychologiquement, les aidera à surmonter le traumatisme. Հաջորդ մեր ծրագիրը, որը լրիվ նոր ծրագիր է եւ իրագործում ենք արդեն երկրորդ տարին, դա Սփյուռքի քարտեզագրումն է։ Alors, le programme suivant qu'il faut mentionner concerne la cartographie de la diaspora, qui concerne en particulier l'identification des professionnels. Գաղափարը հետևյալն է, մենք հայերս գիտենք, որ Սփյուռքում ապրում են շատ եւ շատ տաղանդավոր, օժտված, տարբեր մասնագիտություններին շատ լավ տիրապետող հայեր, բայց որ ասենք ուր են այդ մարդիկ, ոչ ոք չգիտի։ Comme nous le savons, la diaspora est composée d'un grand nombre de gens très talentueux, avec une grande expertise, mais où sont ces gens? Comment leur mettre la main dessus? Այսինքն տարբեր միություններ, նույնիսկ Հայաստանի տարբեր նախարարություններ կարող են ունենալ ինչ-որ ցուցակներ, ինչ-որ ցուցակներ, բայց ընդհանուր համապարփակ ծրագիր եւ ընդհանուր դատաբազա ոչ ոք չունի։ C'est vrai que différentes organisations, différents ministères en Arménie ont composé des listes ici et là, mais tout ça est très dispersé et nous voulons créer une base de données où tout cela sera réuni. Մենք ստեղծում ենք այդ ընդհանուր ինֆորմացիոն բազան եւ այս տարվա ունենանք այն։ Nous créons donc cette base de données générale et nous comptons l'avoir terminée à la fin de cette année. Այս վերջի 2 տարիների աշխատանքի ընթացքում մի բան շատ բացահայտ դարձավ մեզ համար։ Մեր աշխատակազմը այս իր քանակությամբ չի կարող ժամանակի եւ պատշաճ մակարդակով ապահովել կապ Սփյուռքի հետ։ Les dimensions, les ressources, on va dire, du Haut Commissariat ne lui permettent pas de réaliser un travail intensif avec l'ensemble de la diaspora. Եթե նույնիսկ մենք ունենանք 3 անգամ, 4 անգամ, 5 անգամ ավել աշխատակազմ, մենք չենք կարողանալու 8, 7, 8, 9 միլիոնանոց Սփյուռքի հետ աշխատել այն արագությամբ եւ արդյունավետությամբ, որը պահանջվում է։ Զուտ այն պատճառով, որտեղ մենք Սփյուռքում ֆիզիկապես ներկա չենք։ Même si nous avions des ressources 7 à 8 fois supérieures à celles que nous avons réellement, nous ne pourrions pas avoir des relations aussi efficaces avec la diaspora que nous voudrions, pour la simple raison que nous n'y sommes pas. Nous sommes à Yerevan et non pas en diaspora.
խնդիրը մանավանդ լուրջ է զգացվում մեծ երկրներում ֆիզիկապես, ինչպիսին են Միացյալ Նահանգներն ու մանավանդ Ռուսաստանը, որտեղ հայերը ապրում են 12 ժամանակային զոնաներում եւ բոլոր համայնքները մեծ են այնտեղ։ En plus, vous avez le problème de la distance, c'est-à-dire en Amérique par exemple, vous avez le décalage horaire et vous avez des communautés qui sont d'une taille considérable. Եվ գաղափարը հետևյալն էր համայնքներում ունենալ անձնակատարներ։ Եթե կա Սփյուռքի գլխավոր անձնակատար, ապա համայնքներում կլինեն անձնակատարներ, որոնք կամավորական սկզբունքով կապ կհանդիսանան Սփյուռքի գլխավոր անձնակատարի գրասենյակի եւ համայնքի միջեւ։ Donc l'idée, c'est de nommer des représentants du haut-commissariat. Donc il y a un haut-commissaire, il y aura des commissaires qui feront le lien entre les communautés et le haut-commissariat. Սրանք մարդիկ են, որոնք համայնքից են, այսինքն մենք չենք խոսում Հայաստանից որևէ մեկին գործողելու մասին։ Մարդիկ, որոնք համայնքից են, որոնք համայնքի կողմից ընդունելի են, որոնք հասկանում են համայնքը, որոնք ցանկությունը ունեն նման հասարակական աշխատանք տանելու եւ ում հետ կարելի աշխատել։ Donc il s'agira de gens qui émanent de la communauté, qui sont acceptés par la communauté, qui connaissent la communauté et qui sont prêts à travailler au renforcement de ces liens avec l'Arménie. Անցյալ տարվա նոյեմբերի 17-ին ազգային ժողովը ընդունեց հանձնակատարի մասին օրենքը եւ ունենալով այժմ օրինական հիմքը այս ինստիտուտի ստեղծման շուտով սկսելու ենք նշանակել հանձնակատարներ։ Je crois que j'ai oublié de traduire que ce sont des bénévoles, ces commissaires. Une loi a été adoptée l'an dernier, le 17 novembre, donc qui crée la fondation, qui établit la fondation qui permettra de nommer ces commissaires à la diaspora. Այս ուղղությամբ Ռուսաստանում է աշխատանք տարվել, այսինքն այնտեղ գիտենք ինչ տեխնացուներ կան, այնտեղ շատ ավելի խոր աշխատանք են տարել, հետեւաբար նշանակումները սկսվել են Ռուսաստանից։ Որևէ համայնքում չեն նշանակվելու մարդիկ մինչև երկար եւ խոր աշխատանք չտարվի համայնքի հետ եւ նրանց չեմ ուզում ասել անպայման այսպես չեն կարող բոլորի համաձայնությունը ստանալ, բայց ընդհանուր համայնքային կոնսենսուս չլինի տեխնացուների շուրջ։ Et nous allons commencer par nommer des commissaires en Russie. Il faut préciser que la nomination de ces commissaires ne peut pas être faite sans un travail préalable de préparation approfondi. Այս ինստիտուտը ստեղծելով եւս մեկ այլ նպատակ ենք ուզում ծառայել, դա բեռնաթափել մեր դիվանագիտական կազմը, այսինքն թույլատրել, որպեսզի նրանք աշխատեն իրենց գործառույթով դիվանագիտությամբ եւ ոչ համայնքային հարաբերություններով։ Et ces commissaires représenteront l'avantage supplémentaire de libérer nos diplomates, nos ambassadeurs, nos diplomates, de la tâche des relations avec la diaspora, puisque cette tâche sera transférée aux commissaires. Հայրենադարձության մասին խոսենք մի փոքր։ Գիտեք, երբ որ հայրենադարձություն եմ ասում, մեկ-մեկ ինձ ասում են Հայաստանից մարդիկ հեռանում են, դուք ինչի եք հայրենադարձության մասին խոսում։ On va parler maintenant de rapatriement en Arménie, Հայրենադարձության, et les gens nous disent pourquoi, mais souvent, mais de quel rapatriement est-ce que vous parlez? Մարդիկ հեռանում են, բայց դա չի փոխում են փաստը, որ նախ հայրենադարձություն կա, մարդիկ գալիս են Հայաստան ապրելու, երկրորդը, որ մենք մեր դեմոգրաֆիական խնդիրները լուծելու ձևերից մեկն էլ հասկանում ենք, որ հայրենադարձությունն է։ Il y a certes de l'immigration d'Arménie, mais il y a aussi, le fait qu'il y ait une immigration n'empêche pas qu'il y a aussi des gens qui viennent s'installer en Arménie. Այսինքն պետք է զբաղվենք ոչ միայն հայրենադարձությամբ, այն հայրենադարձությամբ, որը հիմա այս պահին տեղի ունենում, այլ նաև այն հայրենադարձությամբ, որը կուզենք տեղի ունենա ապագայում։ Իսկ դրա համար պետք է ստեղծենք տարբեր կառույցներ, ենթակառուցվածքներ։ Et donc, le travail que nous réalisons ne concerne pas seulement le rapatriement qui a déjà lieu aujourd'hui, mais aussi celui auquel nous aspirons à l'avenir.
Et donc nous préparons les installations, les institutions à ce rapatriement futur. Անընդհատ ուսումնասիրում ենք այլ երկրների փորձը, մանավանդ Իսրայելին է, որպեսզի հասկանանք, թե ինչ են նրանք անում, որը օգնում է իրենց հաջող ձևով անցկացնել հայրենադարձություն։ Donc l'un de nos modèles est le modèle israélien, dont on s'inspire pour contribuer au succès du rapatriement. Եվ մի կոնցեպտ, որը նրանք ունեն, եւ որը ուզում ենք կրկնօրինակել եւ սկսել ենք դա արդեն անել, ունենք արդեն կառավարության որոշում եւ ունենք պայմանագիր, համագործակցության պայմանագիր Հրայր Հովնանյան հիմնադրամի հետ, դա հայրենադարձության ինտեգրման կենտրոնն է։ Et l'un des aspects donc, de ce modèle, l'une des recettes israéliennes dont nous nous sommes inspirés est le centre de rapatriement. Un centre de rapatriement donc, sur lequel on travaille déjà, qui va être réalisé et qui est financé par la Fondation Hovnanian. Գաղափարը հետևյալն է, հայրենադարձները հիմա որ գալիս են, կրկնում եմ մարդիկ գալիս են, ստիպված են լինում շատ տարբեր կառավարական, բյուրոկրատական գերատեսչությունների հետ գործ ունենալ, որը լավագույն երկրներում շատ դժվար եւ տհաճ երևույթ է, իսկ ասենք նախկին սովետական երկրներում շատ ավելի վատ երևույթ է։ L'idée est la suivante, quand on vient s'installer dans un pays, on doit faire des démarches auprès de toutes sortes d'administrations et même dans les pays les mieux organisés du monde, ces démarches sont pénibles et laborieuses et c'est a fortiori le cas en Arménie. Այստեղ լավ չի երևում, բայց ներառված են բոլոր այն տարբեր խնդիրները, որոնք հայրենադարձները ունենում են, սկսած բանկային հաշիվ բացելուց, փաստաթղթեր, տուրքեր, երեխաների մանկապարտեզ, դպրոց, համատիրություն եւ կարգավիճակ, այսինքն խնդիրները շատ-շատ են։ Et donc le graphique que vous voyez là représente, ça n'est pas juste un joli dessin, il représente chacune des démarches que typiquement on va devoir réaliser quand on s'installe dans un pays. Donc il y avait donc l'ouverture d'un compte en banque par exemple, les impôts, le droit de résidence, mettre les enfants au jardin d'enfants et ainsi de suite, ou à l'école, et ainsi de suite. Եվ ամեն մեկը նշանակում է գործ ունենալ մի առանձին բյուրոկրատիայի հետ։ Et voilà, chacun de ces petits roues correspond à une administration avec laquelle il va falloir traiter. Այսինքն առաջին իսկ քայլից մենք երաշխավորում ենք, որ հայրենադարձը ունենալու է շատ վատ փորձություն պետության եւ հայրենադարձության հետ կապված։ Et donc vous pouvez imaginer que le premier contact avec l'Arménie de quelqu'un qui est rapatrié, qui se rapatrie, sera une expérience pénible, on va dire. Որպեսզի սա չլինի, մենք ստեղծում ենք կենտրոնը, որտեղ հայրենադարձը կամ հայրենադարձ ընտանիքը գալով գործ կունենա մեկ աշխատակցի հետ, բոլոր գործերը թղթաբանությունը կանի մեկ աշխատակցի օգնությամբ, եւ դրանից հետո այդ աշխատակիցը գործ կունենա բոլոր այս գերատեսչությունների հետ։ Այսինքն ստեղծում ենք մեկ պատողանի սկզբունք։ Donc le centre de rapatriement et d'intégration fonctionnera selon le principe du guichet unique. Donc on a des rapports avec un fonctionnaire, un responsable de ce centre qui à son tour va gérer les démarches auprès de chacune des administrations. Այսինքն հայրենադարձներին երաշխավորում ենք հակառակը, հայրենիքի հետ առնչման առաջին դրական փորձ։ Donc le but c'est bien évidemment que le premier contact avec l'Arménie soit un contact plaisant, un contact positif. Մինչև տարվա վերջը կենտրոնը պետք է բացենք։ Գիտենք, որ դժվար է լինելու ոչ թե հայրենադարձի հետ աշխատանքի մասը, այլ մյուս գերատեսչությունների հետ աշխատանքի մասը, բայց գիտենք, որ հաջողելու ենք, եթե նույնիսկ մի քիչ ժամանակ տևի, մինչև
հարթ եւ հստակ ձևով սկսի ծրագիրն աշխատել։ Donc nous savons que la mise en place du centre va prendre, et surtout sa mise en route va prendre un peu de temps, mais nous travaillerons jusqu'à ce que son fonctionnement soit au point. Կենտրոնը նաև զբաղվելու է ոչ միայն երեխաների կրթության, այլ նաև չափահասների կրթության խնդիրներով։ Donc le centre s'occupera non seulement des problèmes des enfants, mais aussi des adultes. Խոսքը լեզվի կրթության մասին, այսինքն հայերեն լեզվի ինտեգրման կրթության։ Et là, on parle en termes de langue. Il s'agit plutôt des problèmes d'intégration en rapport avec la langue. Կենտրոնը նաև զբաղվելու է հայրենադարձներին աշխատանք գտնելու խնդրով։ Le centre s'occupera d'aider à trouver du travail. Երբ որ ասում եի, որ հայրենադարձություն կա, հիմա ձեզ մի օրինակ բերեմ, վերջին 1.5 տարվա ընթացքում մենք օգնել ենք 600 լիբանանահայ հայրենադարձների աշխատանք գտնել եւ դա արել ենք համագործակցելով 30 տարբեր ընկերությունների եւ կազմակերպությունների հետ։ Et donc c'est ce que le Haut Commissariat a fait dans les dernières années pour des rapatriés du Liban. Donc il les a aidés à trouver du travail. Pour 600 rapatriés du Liban. 2020 թվականին մեզ այցելել են ֆիզիկապես 1000 հայրենադարձ։ Մեր գրասենյակ են եկել, տարբեր ծառայություններից են օգտվել։ Donc en 2020, 1000 personnes, candidats au rapatriement, nous ont rendu visite. Պատասխանել ենք 3000 email-ների եւ հեռախոսազանգերի կապված հայրենադարձության հետ։ Nous avons eu des contacts, donc par mail, par téléphone, etc., avec 3000 personnes. Սա պարզապես որպես օրինակ, թե ինչպես 2020 թվականին, երբ մարդկային շարժ շատ քիչ կար, եւ կոവിഡ് էր եւ պատերազմ էր, այսքան կարիք կար հայրենադարձության հետ կապված ծառայությունների։ Donc il s'agit de l'année 2020, l'année du Covid, où il y avait a priori beaucoup moins de mouvements qu'en d'autres années, et pourtant vous voyez qu'il y a eu du trafic. 2020 թվականին 9000 սփյուռքահայ Հայաստանի քաղաքացիություն են ստացել, 2021 թվականին 8000 հայ Հայաստանի քաղաքացիություն են ստացել։ Donc en 2020, 9000 Arméniens de la diaspora ont reçu la citoyenneté arménienne, et l'année suivante, 2021, 8000 ont reçu la citoyenneté arménienne. Անցյալ տարի անցկացրեցինք հայրենադարձության նվիրված մի ամբողջ շաբաթ, որի ընթացքում 10-ից ավել տարբեր միջոցառումներ անցկացրեցինք հայրենադարձների համար։ Et l'an dernier, nous avons organisé également une semaine du rapatriement, à l'occasion de laquelle une série d'événements ont été organisés donc autour du thème du rapatriement. Նաև հրատարակել ենք եւ hard copy եւ online հայրենադարձության ուղեցույց 6 լեզուներով՝ արևելահայերեն, արևմտահայերեն, ռուսերեն, անգլերեն, իսպաներեն, ֆրանսերեն։ Et nous avons publié une brochure sur le rapatriement dans 6 langues différentes. Vous voulez que je vous fasse la liste? Dont le français, voilà, merci. Vous auriez été traduit. Եվս մի օրինակ, թե ինչ տեսակի աշխատանքներ ենք տանում, դա որպես օրինակ բերեմ 2020 թվականին, ինչպես 21 թվականին, 2020-21 թվականին ակտիվացրել ենք մեր աշխատանքը մասնագիտական կազմակերպությունների հետ Սփյուռքում։ En 2020 et 2021, nous avons travaillé avec nos organisations professionnelles spécialisées de la diaspora. Մանավանդ շատ մոտիկից աշխատում ենք առողջապահական բնագավառի եւ իրավաբանական բնագավառի մասնագետների հետ։ Et nous avons travaillé en particulier avec les organisations, les réseaux spécialisés dans le domaine médical et légal. Covid-ի
սկզբնական ընթացքում, այսինքն առաջի 6 ամիսների ընթացքում անցկացրեցինք 40-ից ավել սեմինարներ, on-line սեմինարներ, որին 1000-ից ավել բժիշկներ եւ առողջապահական մասնագետներ մասնակցեցին։ Donc une fois que l'épidémie s'est déclarée, nous avons organisé 40 séminaires en ligne avec donc des médecins, des spécialistes dans le domaine médical, auxquels ont participé 1000 experts. Պատերազմից հետո 5 վեբինար ենք կազմակերպել, որին մասնակցել են 200-ից ավել մասնագետներ Հայաստանից եւ Սփյուռքից կապված հոգեկան առողջության հետ։ Et une fois que la guerre s'est déclarée, nous avons organisé cinq webinaires sur la santé mentale auxquels ont participé plus de 200 spécialistes en Arménie. Donc en Arménie, il se serait agi de professionnels, de médecins, de psychologues, etc. Ah? Yeah, you're right. Եվս պատերազմից հետո համագործակցում ենք բժիշկների հետ կապված մեր վիրավոր զինվորների վերականգնողական ռեաբիլիտացիոն աշխատանքներին եւ ֆիզիկական եւ հոգեբանական։ Et après la guerre, nous avons travaillé avec des spécialistes de la diaspora dans le domaine de la réhabilitation, donc aussi bien physique que psychologique. Պատերազմի արդյունքում ունենք մոտ 120 անդամալույց զինվորներ եւ պետությունը իր վրա ստանձնեց բնականորեն այս զինվորներին պրոստետիկներ ապահովելու պարտականությունը։ Donc, à cause de la guerre, 120 personnes ont perdu un membre, donc ont dû être amputés, et on leur a installé des prothèses. Tank աշխարհի 20 լավագույն պրոստետիկ մասնագետներ հայազգի դիմեցին իրենց, որոնցից 4-ը մեծ պատրաստակամությամբ եկան Հայաստան եւ երկար ժամանակ կազմակերպում էին այդ աշխատանքները մեր զինվորների համար։ Et donc, au commissariat à la diaspora a fait venir des experts en prosthétique pour justement s'occuper de l'installation des prothèses ou du traitement post-installation. Մինչև հաջորդ թեմայի մասին խոսել, ասեմ, որ COVID-ի ժամանակ նաև Ֆրանսիայից կազմակերպեցինք 2 բժիշկների խումբ, որոնք եկան Հայաստան եւ որոշ ժամանակ աշխատեցին Հայաստանի հիվանդանոցներում, օգնելով Հայաստանին, եւ այդ խումբը մենք կազմակերպեցինք բերելը, ֆինանսավորումներ մենք գտանք, եւ շատ ուրախ եմ, որ բժիշկների մեծ մասը ֆրանսիացի էին, չնայած պատվիրակության ղեկավարը հայտնի ֆրանսահայ բժիշկ Լորան Փափազյանն էր։ Et donc, pendant l'épidémie, nous avons fait venir de France 2 groupes. Pendant l'épidémie, nous avons fait venir de France 2 groupes de médecins qui étaient menés par un médecin qui était dirigé, organisé, coordonné par un médecin français de renom, Laurent Papazian. Մենք նաև աշխատում ենք հայաստանյան օրենքների եւ տարբեր կարգավորումների բարեփոխման ուղղությամբ։ Nous travaillons aussi sur des questions législatives et, on va dire, de réforme de la loi. Կան օրենքներ, սահմանադրական դրույթներ, որոնք խոչընդոտ են հանդիսանում Սփյուռքի հայաստանյան կյանքին ավելի խորը մասնակցությանը։ Il y a des lois ou des dispositions constitutionnelles qui représentent un obstacle à la participation de la diaspora à la vie de l'Arménie. Անցյալ տարի ամերիկյան ֆինանսավորմամբ պայմանագիր ձեռք բերեցինք Հայաստանի լավագույն իրավաբանական ընկերություններից մեկի հետ,
որի նպատակն էր ուսումնասիրել Հայաստանի օրինական դաշտը եւ գտնել բոլոր այն օրենքները, որոնք մեզ խանգարում են, այսպես ասած։ L'an dernier, nous avons chargé un bureau d'études juridiques de faire un examen de toutes les lois, des dispositions juridiques en Arménie qui représentent justement un obstacle au rapatriement, et ça a été financé par le gouvernement américain. Գտնել այդ խոչընդոտները եւ առաջարկել օրենքի փոփոխություններ, սահմանադրական փոփոխություններ, որոնք կշտկեն վիճակը։ Donc ils ont identifié les problèmes dans la loi et formulé des propositions de modification de la loi ou des dispositions constitutionnelles. Արդյունքում ունենք շատ մանրամասն իրավաբանական մի ուսումնասիրություն եւ հիմա քայլ առ քայլ պետք է սկսենք կառավարության առաջարկել իրավական փոփոխություններ։ Donc maintenant, nous avons les propositions sur papier et nous devons faire les démarches auprès du gouvernement pour que ces modifications soient réalisées. Նաև նշեմ, որ Հայաստանը մեկնարկել է սահմանադրական փոփոխությունների քննարկման փուլ։ Bon, il faut que je dise aussi que l'Arménie, le gouvernement, je crois, a constitué une commission chargée d'examiner les modifications apportées à la Constitution. Donc pas seulement à propos de ces problèmes-ci. En général, il va y avoir une réforme de la Constitution. Եվ մենք նախնական պայմանավորվածություն ունենք, որ այդ հանձնաժողովի անդամներից առնվազն մեկը լինել է Սփյուռքից։ Et nous avons l'accord déjà pour que au moins un des membres de cette commission émane de la diaspora. Իհարկե մարդ, որը իրավաբանական էքսպերտիզա ունի։ Évidemment, il s'agira de quelqu'un qui a une expertise juridique. Նաև օգնում ենք սփյուռքահայ գործարարներին, որոնք հաճախ Հայաստանում առնչվում են տարբեր խնդիրների հետ։ Maintenant, je vais parler d'opportunités d'investissement pour la diaspora en Arménie. Donc, nous nous occupons aussi des difficultés auxquelles sont confrontés les investisseurs qui viennent en Arménie. Եթե մենք իմանում ենք նման մի ներդրման մասին, ներդրողի մասին, ապա իրենց հետ մինչև վերջ հասցնում ենք հարցը, հասցնում ենք մինչև լուծման։ Et donc nous l'accompagnons jusqu'à ce qu'une solution soit, quand il est confronté à un obstacle, nous l'accompagnons ensuite jusqu'à ce que les problèmes soient résolus. Այստեղ մի տող կա վերջում գրված presentation des obligations de la diaspora, diaspora bonds։ Մի քիչ մանրամասն այսպես թեմա է, եթե ուզեք մանրամասն բացատրեմ, եթե չուզեք շարունակեմ, շարունակենք։ Donc vous verrez que la troisième ligne là concerne les obligations de la diaspora. Nous avons mis sur la slide les obligations entre guillemets parce qu'il s'agit des obligations au sens financier, bien entendu. Il y a diaspora bonds en anglais. Si vous le souhaitez, on peut en parler davantage. Sinon, je passe au sujet suivant. Donc ça dépend de vous. Այս բանը սա ավելի շատ ամերիկայությանն է վերաբերում, որովհետև զուտ քննարկում ենք diaspora bonds-ը, հետևաբար կարող ենք անցնել հաջորդ։ Կոնցեպտը շատ լավ, բացատրեմ։ Donc à ce stade, ça concerne en priorité les Arméniens des États-Unis qui ont exprimé un intérêt particulier pour cette question. Կրկին նայելով իսրայելական փորձին եւ ասեմ, որ սա մեր նախաձեռնությունը չի, մենք պարզապես միացել ենք նախաձեռնության
Donc ça n'est pas une initiative, et ça ne serait pas une initiative du Haut Commissariat à la diaspora. Le rôle du Haut Commissariat serait d'étudier la question. Նայելով Իսրայելի փորձին եւ մեր նայել են ֆինանսական կառույցներ Հայաստանի, տեսել ենք, որ սրա մասին արդեն 2 տարի խոսում ենք, Իսրայելը թողարկում է պարտատոմսեր, բայց Սփյուռքի համար, այսինքն պարտատոմսեր, որոնք չեն նախատեսված ինստիտուցիոնալ ֆինանսական հաստատությունների համար, մեծ բանկերի համար եւ այլն, մեծ investment fund-երի համար, այլ նախատեսված են իրենց հրեական Սփյուռքի համար։ Et là aussi, nous nous sommes inspirés d'une expérience israélienne, puisque Israël émet des obligations destinées spécifiquement à la diaspora. Vous savez sans doute que normalement, on émet des obligations par l'intermédiaire d'institutions financières. Mais là, il s'agirait d'obligations qui sont mises directement à la disposition, vendues directement aux membres de la diaspora. Իսրայելը իր ստեղծումից 5 տարի հետո սկսեց թողարկել դիասպորա բոնդերը, այսինքն նրանք անունը դրել էին Israel bonds. 5 years after they became independent, they started issuing Israel bonds. Israël a commencé à émettre des obligations de la diaspora peu après son indépendance. Եվ սրա առավելությունը ի տարբերություն ինստիտուցիոնալ բոնդերի նա է, որ այս բոնդերը պարտատոմսերը թողարկելուց առաջ պետությունը պարտավոր չի ստանալ ինչ-որ ռեյտինգներ տարբեր ռեյտինգային ընկերություններից, Standard & Poor's, Fitch's եւ այլն, այլ թողարկում է պարտատոմսերը իր ուզած պահին, իր ուզած քանակով, այսինքն կարող է փոքր նաև չափաքանակով թողարկել բոնդերը եւ վաճառում է իր հայրենակիցներին։ L'un des avantages de ce dispositif, donc des obligations de la diaspora par rapport aux obligations traditionnelles, est que le gouvernement arménien ne serait pas soumis à l'obligation de faire noter. Vous savez que normalement on passe par des agences de notation comme Fitch ou Standard & Poor's qui vont donc noter la fiabilité, le crédit du gouvernement arménien. Donc si on s'adresse directement à la diaspora, cette étape-là n'est pas nécessaire. Այս պահին մենք սկսել ենք Արցախույս Միացյալ Նահանգների հայկական համայնքում, որպեսզի հասկանանք արդյոք Սփյուռքը ուզում է նման բան, հետաքրքրված է նման բանով եւ կգնի նման պարտատոմսեր, եթե նրանք թողարկվել են։ Donc nous avons lancé un questionnaire, une enquête auprès de la diaspora aux États-Unis pour savoir quel est l'intérêt pour ce type d'initiative. Այսինքն սա շատ սկզբնական փուլում է եւ իրականում մենք ուզում ենք հասկանալ գնանք այս ուղղությամբ, թե ոչ։ Donc il s'agit vraiment d'une décision de principe qu'il faut prendre, d'une étape préalable de travail pour savoir si on avance ou non. Մի հետաքրքիր բան, որ Իսրայելը այսօր դրա կարիքը չունի։ Այսօր իրենք Israel bonds պետք չի թողարկեն, բայց շարունակում են դա անել եւ բոնդեր ծախում են նույնիսկ on-line ֆորմատով Միացյալ Նահանգներում, որը շատ դժվար բան է, այսինքն պետք է շատ թույլատվություններով եւ լիցենզիաներով անցնես, բայց դա անում են, որովհետեւ դա հրեական Սփյուռքը Իսրայելի կապելու եւս մեկ ձև է։ Il est intéressant de noter qu'aujourd'hui, Israël n'est pas dans une situation où elle a besoin d'obligations de la diaspora. Mais pourtant, elle continue à les émettre malgré tout parce qu'elles représentent un avantage psychologique. Elles entretiennent le lien entre le pays et sa diaspora. Սա մի պրոյեկտ էր, որ իրագործեցինք 18 թվականից սկսած, սկսեցի ես որպես Ամերիկայում ապրող Գլենդենի քաղաքապետ, բայց կապված էր Հայաստանի հետ եւ կարողացանք վերջապես մեկ հասցնել ավարտին անցյալ տարվա նոյեմբերի թե հոկտեմբերի։
Alors voici une initiative que j'ai commencée en tant que maire donc en Californie et que j'ai eu l'occasion de terminer en tant que haut commissaire une fois arrivé en... Donc il s'agit de 2018, que j'ai terminé en tant que haut commissaire en Arménie. Կալիֆոռնիայի մեր ընկերների շնորհիվ, Կալիֆոռնիայի սենատի ընկերների շնորհիվ առաջարկվեց մի օրենք, որով Կալիֆոռնիան իր առևտրային գրասենյակը բացեց Երևանում։ Grâce à un ami des Arméniens sénateurs en Californie, nous avons fait adopter une loi qui institue donc à Yerevan. Եվ եթե սկզբնական նպատակը Կալիֆոռնիայի առևտրական գրասենյակ բացելն էր Երևանում Կալիֆոռնիա-Հայաստան հարաբերությունների համար, ապա մենք դա ընդլայնեցինք եւ դարձրեցինք Կալիֆոռնիայի առևտրի գրասենյակ Կալիֆոռնիա-Եվրոպա հարաբերությունների համար։ Donc, qui institue à Yerevan un bureau chargé du commerce entre la Californie et l'Europe. Donc pas entre la Californie et l'Arménie uniquement, mais avec l'ensemble de l'Europe. Սա պարզապես մեր այցելությունների մասն է, մեր աշխատանքի մի մասն էլ ոչ միայն մեր հայրենակիցների հետ հանդիպելը հայրենիքում, այլ նաև այցելել համայնքները, տեղում ծանոթանալ համայնքներին, ներկայացնել մեր ծրագրերը եւ հավասիկ գտնվում ենք այսօր 50։ Et là, il s'agit donc des visites que je réalise en diaspora. Il ne s'agit pas seulement de rencontrer nos compatriotes lors de leur visite à Yerevan, mais de venir à leur rencontre au sein des communautés. Et c'est ce que je suis en train de faire en ce moment. Եվ վերջում սրանք տարբեր միջազգային մարդասիրական եւ ինչպես նաեւ բիզնես կազմակերպություններն են, ում հետ ունենք համագործակցության պայմանագրեր։ Voilà, et voici une slide avec les logos de toute une série d'organisations avec lesquelles nous avons des accords et des coopérations. Օրինակ, Ջինիշյան հիմնադրամը օգնեց մեզ անցկացնել երիտասարդ դեսպանների ծրագիրը անցյալ տարի։ Par exemple, la fondation Djinishian nous a aidé à mettre en place le programme des jeunes ambassadeurs de la diaspora. Impact Hub Երևանի հետ անցկացրել ենք մի շարք ծրագրեր։ Impact Hub Yerevan a mis en route une série de programmes, enfin, a contribué à une série de programmes. Բայց բացի այս բարեգործական եւ միջազգային կազմակերպություններից մենք նաեւ ունենք գործընկերներ IT ոլորտում, ինչպիսի Digitane են, Sadan են, Arctex-ն են, եւ մենք վերադառնանք Երևան եւս մի քանի պայմանագիր ստորագրենք։ Mais nous avons aussi des programmes, des partenaires qui ne sont pas indiqués sur la slide. Այսինքն համագործակցելով այս ընկերությունների հետ մենք իրենց օգնում ենք մասնագետներ ձեռք բերել Սփյուռքից, իսկ դա մեզ օգնում է, որպեսզի մենք խթանենք հայրենադարձությունը։ Et donc avec ces autres partenaires qu'il a mentionnés, nous faisons venir des experts de la diaspora. Այսօր IT ոլորտում սարսափելի սով կա մասնագետների Հայաստանում, այսինքն ոլորտը աճում է ավելի արագ, քան կարողանում ենք մասնագետներ ապահովել։ Oui, les partenaires qu'il a mentionnés, grâce auxquels on peut venir des experts de la diaspora, sont des partenaires dans le domaine des technologies de l'information. Parce qu'il faut savoir que c'est un secteur en Arménie où il y a un manque d'expertise. Donc il y a plus de travail que le marché du travail ne peut fournir d'employés. Եվ բոլոր այս ընկերությունները մասնագետներ են բերում, ոչ հայ մասնագետներ են բերում արտերկրից, հիմնականում Ռուսաստանից, Ուկրաինայից, Բելարուսիայից, Պարսկաստանից, Հնդկաստանից, մենք փորձում ենք հնարավորինս շատ հայերի բերել եւ աշխատանքով ապահովել։ Toutes ces organisations qu'il a mentionnées, qui ne sont pas sur la slide, font venir des experts de Russie, d'Iran, enfin de toute une série de pays qu'il a mentionnés. Et nous essayons de faire en sorte que ce soit de préférence des Arméniens de la diaspora. Երևի այսքանով վերջացնենք մեր պրեզենտացիան, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին անցնելուց առաջ կամ ձեր մտքերը լսեմ, պարտադիր չի հարցեր լինեն, ուզում եմ անպայման շնորհակալություն հայտնել CFI-ին այս հանդիպումը կազմակերպելու համար եւ մասնավորապես Դանիել Կուլչյան, որը մեզ հետ չի, բայց իրենք տեսնենք երկրորդ։ Et je vais en rester là, mais je répondrai avec plaisir aux questions et j'en
j'engagerai volontiers la discussion avec vous. Mais avant de passer à la suite, je voudrais remercier tout particulièrement le CFA pour sa participation, sa contribution à l'organisation de l'événement aujourd'hui, et en particulier Daniel Gyurchan, donc que je remercie. Շնորհակալ եմ։ Առիթից օգտվեք ու իմ բոլոր հարցերը տամ ձեզ, քանի որ միակ հնարավորությունն է լինելու, կարծում եմ երկրորդը չեմ ունենա։ Շնորհակալություն մեր քրքորին նույնպես, որ ինձ հրավիրել է։ Je voulais juste te dire merci à Kirkeur et je voulais profiter de poser toutes mes questions parce que je ne crois pas que j'aurai une autre chance pareille. Ցավոք սրտի 44 օրյա պատերազմից հետո բոլոր հայկական համայնքներ, ինչպես եւ իմ հայկական համայնքը, որը Սանրաֆայել Ֆրեշիսն է կազմում, սկսեցինք կոնտեյներներ ուղարկել։ Ինչպես 44 օրյա պատերազմի մասնակիցների, վիրավորների համար, այնպես նաեւ 90-ական թվականներից բարձր ու երբեմն բոլորը գիտեն, որ տարիների ընթացքում կան մարդիկ, որ սահմանին են վիրավորվել եւ նմանատիպ։ Այսինքն բոլոր հաշմանդամ զինամարտիկների համար է նախատեսված։ Je voulais dire que comme chaque Arménien ou communauté arménienne, ma communauté aussi, ils ont commencé à envoyer les aides humanitaires après 44 jours, une guerre qui a duré. Mais cette aide qui va en Arménie, ce n'est pas seulement pour les soldats qui ont eu les blessures. Ça veut dire, après 99, l'année de 90, on a eu les soldats qui étaient blessés, qui ont eu les prothèses ou autres. Mais maintenant, quand ils vont vers notre gouvernement pour changer les prothèses ou avoir un autre soutien, il y a une liste d'attente. Ça veut dire, mon association, il aide aussi ces personnes aussi. Պատկերացնենք խնդրի խորությունը, երբ որ բեռը գալիս է նախարարության, ոչ թե, ասենք, առողջապահության նախարարության համար, իրենց խնդրանքով, իրենք են ստացողը, նրանք մոտարապես նույն բանին են արժանանում։ Ինքը մենք ուշ խնդիր ունենք, հիմա ասեմ, թե մենք ինչ ենք անում դա արելու համար։ Malheureusement, ce n'est pas un sujet qui est nouveau pour moi. Effectivement, on a eu à plusieurs reprises affaire à cette problématique. Nous avons eu donc pendant la guerre une facilitation forte. Chaque fois, dans les 24 heures, on arrivait à sortir les produits de la douane. Aujourd'hui, depuis que la guerre est terminée, on repart dans un système classique qui est malheureux, mais qui est ce qu'il est, où même le ministre de la Santé, lorsqu'ils commandent eux-mêmes des biens à l'étranger pour des raisons humanitaires, sont obligés de passer par un processus où il y a une vérification que ces biens sont bien à but humanitaire et non pour autre chose, pour éviter toute autre forme de différenciation avec le monde commercial éventuellement. Ցավոք բարեգործության մոտեցումը, բարեգործության նկատմամբ պետության մոտեցումը հիմնված է այսպես հին սովետական կասկածամի հոգեբանության վրա, այսինքն դու պետք է ապացուցես, որ դու գողջ ես, իսկ ինչև այդ բան գող ես, կապացուցես ապրանքը դուրս կգա, ինչև չապացուցես չենք թողնում, ցավոք այսպես է գործում, սա հոգեբանությունն է ամբողջ գործընթացի, կապված բարեգործության հետ ընդհանրապես։ Très malheureusement, le système est fondé sur un esprit soviétique qui mettait en doute toute aide par ailleurs. On se pose d'abord la question de savoir s'il n'y a pas une malversation éventuelle dans cette approche, donc systématiquement tout est suspicieux et c'est une approche qui est restée de l'Union soviétique et qui perdure jusqu'à aujourd'hui.
պատերազմից հետո անցկացրել ենք մի քանի աշխատանքային հանդիպումներ Հայաստանում գործող 30 ամենամեծ բարեգործական կազմակերպությունների հետ եւ հիմնական գանգատը սա է։ Après la guerre, on a collaboré avec plus d'une trentaine d'organismes humanitaires les plus importants, du moins, et on a constaté ce que vous venez de décrire et probablement ils vont travailler dessus. Ասեմ 30 սփյուռքյան կազմակերպություններ են իհարկե։ Les 30 organisations de la diaspora et humanitaires de la diaspora. Հետևյալ լուծումն են գտել, այսինքն ես առաջարկել եմ եւ իրենք էլ, ճիշտ ասած, իրենք էլ նույն առաջարկն են, քանի որ մեծամասամբ ամերիկյան են եւ արևմտյան Եվրոպայից են։ Առաջարկը հետևյալն է՝ ստեղծել բարեգործական կազմակերպությունների իրավական կարգավիճակ։ Nous avons donc travaillé avec ces organismes et nous sommes venus sur le même consensus où on avait besoin de créer une structure qui régule les organismes humanitaires. Structure, non, status. Un statut spécifique aux organismes humanitaires. Մինչև օրս Հայաստանը չունի բարեգործական կազմակերպություն, օրինական կարգավիճակ։ Մենք ունենք հասարակական կազմակերպություն։ Բոլոր բարեգործական կազմակերպությունները գործում են որպես հասարակական կազմակերպություններ։ Իսկ սրանք երկու տարբեր բաներ են։ Nous avons une différenciation qui est un petit peu subtile. En Arménie, on n'a pas de dénomination juridique pour des structures humanitaires. Versus, on a juste des associations. Donc toutes ces structures sont dénominées comme des associations et on cherche à avoir maintenant une dénomination spécifique pour les structures humanitaires ou les associations à but humanitaire. Այսինքն, այն կազմակերպությունները, որոնք զբաղվում են բարեգործությամբ, պետք է դիմեն պետությանը սկզբից։ Ստանան այդ կարգավիճակը, հետևաբար նաև ճանաչվեն պետության կողմից որպես բարեգործությամբ զբաղվող ընկերություններ եւ կարողանան խուսափել այս երկար եւ անհասկանալի գործընթացներից։ La solution serait de faire reconnaître en amont et enregistrer en amont les associations à but humanitaire par le gouvernement arménien, ce qui leur permettrait d'éviter tout ce processus de reconnaissance de but humanitaire des marchandises envoyées. Այո, սփյուռքյան կառույցներ են բոլորը, որի մասին ես խոսում եմ։ Փյունիկ կազմակերպությունը 30-ից մեկն է, որը մասնակցել է մեր հետ բոլոր ժողովներին եւ որը համա նախաձեռնող եւ ստորագրող ընկերություն է մեր նախաձեռնության մեջ։ Երբ որ Փյունիկը ըստ մեր լուծման, եթե Փյունիկը ստանում է բարեգործական կազմակերպության կարգավիճակ, նրանք այլևս չեն ենթարկվել այս ամեն ինչին։ Այսինքն, դա մեր առաջարկն ընթացքի մեջ է, գիտեք ոնց է, Ամերիկայում այդպես է աշխատում, կա կարգավիճակ, կոչվում է 503 C3, եթե դու 501 C3, 501C3, եթե դու ստացել այդ կարգավիճակը, մեր հաշվապահ բարեկամները հաստատ առնչվել են դրա հետ, ստացել այդ կարգավիճակը, դու աշխատում ես որպես բարեգործական կազմակերպություն։ Պետությունը քեզ չի նայում, քեզ չի հետաքրքրվում, տարվա վերջում պետք է ներկայացնել զեկուցագրեր եւ ցույց տաս, որ ինչ ես արել դու եւ որ մնացել ես բարեգործական սահմանների մեջ։ Այդքան։ L'échange avait été en référence à une association qui s'appelle Unique, qui a but uniquement humanitaire et auquel vous faites référence, qui a été créée après, je vais répéter avec le micro, mais tout simplement l'objectif étant aujourd'hui de créer ce nouveau statut qui n'existe pas encore, qui mériterait d'avoir la structure SPUNIC, qui aurait une reconnaissance en amont par le gouvernement arménien, comme ça se passe aux États-Unis, du statut humanitaire, non pas juste associatif mais humanitaire, et à partir de là, ces associations pourraient faire rentrer de la marchandise à la but humanitaire sans avoir à passer par tout un process administratif très long et pénalisant. Mais ce n'est pas encore le cas. L'objectif, donc les associations dont fait partie SPUNIC et d'autres, travaillent ensemble avec le gouvernement arménien pour mettre en place cette nouvelle reconnaissance juridique par le gouvernement arménien.
Սա մեր առաջարկն է, գիտենք, որ պետական եկամուտների կոմիտեն դեմ է լինելու, որովհետև 5 ձևով են ուզում աշխատել, բայց այսպես չի կարող շարունակվել, որովհետև բոլոր բարեփոխական կազմակերպությունները ասում են, մենք ուզում ենք ի վերջո հասկանալ, Հայաստանը ուզում է, որ մենք օգնենք, թե ոչ։ Alors malheureusement, comme vous pouvez l'imaginer, les organes collecteurs d'impôts en Arménie sont réticents à cette approche, puisque même sont très méfiants par rapport à tout ce qui est importé pour des objectifs plus commerciaux, et ils ont une espèce de présomption post-soviétique de malversation de tous ceux qui font de l'humanitaire en s'imaginant qu'ils vont faire du business par ailleurs. On va essayer de clôturer la soirée, je passe ça. Poser une autre question qui n'a rien à voir avec l'aide humanitaire, si je peux. Proces Kids Հայաստան ֆինանսով ծնողները ապրիլում են Երևանიდან ու ցանկանան լինել Հայաստանում իրենք ուսուցումը շարունակել Հայաստանը Աստված կնագարցնի օրինակ ֆրանսիական դպրոց, երբ որ Երևան ցանկանում է գնալ Հայաստանում ապրել, ծնողները ֆրանսիայում աշխատում են շատ Երևանների կազմակերպչական գործը միգուցե մեր հայկական տարածքն եւ բարձր կարողանան մեզ օգնել Իսլամ չհասկացած Je voudrais terminer cette շատ շնորհակալ եք Սինայան, եթե ուրիշ հարցի կար, ժամանակի շնորհանեղը, շատ շնորհակալ եք շատ կարևոր աշխատանքին համար ցեզի, on vous remercie beaucoup pour ce travail vraiment exemplaire եւ գուսանք երկար աշխատանք եւ հաջողություն Շնորհակալություն, ես էլ ձեզ կրկին շնորհակալություն եմ հայտնում եւ մի փոքր շնորհակալագիր ունեմ մեր հայրենակիցներին պատերազմի ժամանակ հայրենիքին հատկացրած օգնության համար J'ai des remerciements à vous présenter. Շնորհակալագիր է, որը տրվում է Կոտ d'Azur-ի հայկական ասոցիացիաների համակարգող խորհրդին Nos remerciements au Conseil de coordination des Arméniens de la Côte d'Azur. Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանին եւ Արցախին աջակցելու գործում նշանակալի ներդրում ունենալու համար Pour votre contribution suite à la guerre au Karabakh, à Artsakh, pour votre contribution. Ում ներկայացնեմ Samson, vous pouvez dire Պարոն Սամսոնոզարը Approchez-vous s'il vous plaît, parce que sinon ça me fait un plan large, s'il vous plaît, merci. Voilà, voyez.